Պետական սահմանի խախտման, փորձ ու դարձյալ գրագոցներ, հայկական զինված ուժերը հետ են մղել հակառակորդին, Ադրբեջանի լուրերը կեղծ են, մենք զոհեր չունենք, հատուկ ռեպորտաժ շփման գծից։ Պարտքեր կուտակած, բայց 8 միլիոն դրամ համարանիշերով շրջողները, Բելարուսի դեսպանի մեքենայի տակ ընկած երիտասարդն ու վթարներից հիվանդանոցներում հայտնված վիրավորները, Գագիկ Շամշյանի լրահոսից։ Թե ինչի կարող է հասցնել հանրաճանաչ դառնալու մոլուցքը, 13 զոհ, 20 վիրավոր, Օրեգոնի քոլեջներից մեկում հրաձգություն իրականացրած երիտասարդը ցանկացել է հայտնվել թերթերում։ 8-րդ հարկի պատուհանագոգին փոքրիկ տղան մի քանի րոպե պահելով հավասարակշռությունը կենթանի է մնացել։ Մայրը զբաղված է եղել, հարևանները շոկի մեջ են, Չելյաբինսկի պատահարը ցնցել է համացանցը։ Կատաղազգայլեր, հոշոտված ոչխարներ ու այծեր, ասկերանում ապշած են, այս թվով եղջերավորներ երբեք չեն ոչնչացվել։ Հանդիպում ենք այսօր այս տաղավարում ժամը 21-ին։